Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի տաղավարում այսօր զրուցել են կախվածությունների բուժման ազգային կենտրոնի նախկին ղեկավար Սուրեն Նազինյանի հետ։ Պարոն Նազինյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, ուրախ ենք ձեզ տեսնել։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Նազինյան, երբ որ այսպես տվյալներն էի, վիճակագրությունը ուսումնասիրում, վերջին տարիներին թե սրա մասին շատ է խոսվում, տարբեր փորձագետներ, դուք եւս շատ հաճախ եք խոսում թմրամիջոցների շրջանառության օգտագործման վերաբերյալ, իսկապես երբ որ թվային պատկերին նայում ես, արդեն ամբողջական այսպես բարձ է դառնում ինչ ահագնացող տեմպերով է շրջանառությունը աճում, հատկապես վերջին տարիներին, այսպես պատմական ռեկորդը 23 թվականին է, ինչպես տվյալներն են ցույց տալի եղել, մոտ 5 անգամ աճել է թմրաշրջանառությունը, ընդ որում տարբեր միջոցներով, տարբեր անգամ սոցիալական հարթակներում է հիմա ազատ վաճառք գնում ու տարիքային որևէ խումբ չի խնայում, անգամ դպրոցական տարիքից սկսված այդ խնդրին առնչվում են։ Ուզում եի սրա բուն պատճառների մասին խոսեք, արդյոք պատահական է այս համընկնումները, որ հենց վերջին տարիներին են այս աճը եղել, որոնք են պայքարի մեխանիզմները, արդյոք իշխանությունը այս բոլոր ռեսուրսները ներդրվում են պայքարի համար։ Ձեր հարցը բավականին տարողունակ էր, դրա համար սկզբից ասեմ, պատկերի փոփոխման եւ տարածվածության աճի հետ կապված իհարկե որը մեկը չի շղթում, իհարկե ահագնացող տեմպերով աճում է թմրամիջոցների գործածման տարածվածությունը ցավոք մեր երկրում, նաեւ երիտասարդացում է նկատվում թմրամիջոցների գործածման դեռահասներին հասանելի դարձել, նույնիսկ իքական սեռի դեռահասներին։ Ասեմ, պատկերի փոփոխությունը թմրամիջոցների հետ կապված իրավիճակի պատկերի փոփոխությունը դեռևս 10 տարի առաջ էր տեսանելի, երբ որ մեր երկրում սկսեցին հայտնվել սինթետիկ բնույթի թմրամիջոցներ, սինթետիկ ծագման թմրամիջոցներ։ Խոսքը վերաբերում է սինթետիկ կանաբինոիդներին, որոնք գործածում են ծխելու միջոցով շատ վտանգավոր, առողջության համար շատ արագ կախվածության համախտանիշ եւ նույնիսկ անդարձելի փսիխոզներ առաջացնող թմրամիջոցների խումբեր, սփայս կոչվածը։ Ամբողջ աշխարհում կար այդ տենդենսը, հետո սկզբից եվրոպական միության երկրներում ի հայտ եկան այդ նյութերը, հետո ԱՊՀ երկրներում եւ նաեւ իհարկե Հայաստանում։ Հետո դրան հաջորդեց արդեն այլ տեսակի սինթետիկ թմրամիջոցների ԱՊՀ-ի ներկրում Հայաստանում տարածվածության աճ, խոսքը վերաբերում է սինթետիկ հոգեխթանիշներին, դա մասնավորապես մետամֆետամին կոչված թմրամիջոցն է, դա ինչ-որ թվային տվյալների տիրապետում եք։ Դե կոնկրետ հոգեխթանիշ, սինթետիկ հոգեխթանիշներով պայմանավորված 2025 թվականի հունվարի դրությամբ նարկոլոգիական ծառայությունների կողմից հաշվառված է 300-ի կարգի մարդ, մոտավորապես 300, բայց դա իհարկե իրական պատկերը չի արտահայտում գործածողների, որովհետև ես բոլորին ապարզ, որ նարկոլոգիական հաշվառումը լիարժեքորեն չի արտահայտում պատկերը։ Բացի դա, պարոն Նազինյան, շատերը խուսափում են, հենց կենտրոնում բուժում ստանալ, ինչ-որ անհատական միջոցներով։ Դա միշտ էլ եղել է իրականում այդ խնդրեմը, բայց ես մի հատ պատկերի մասի ասեմ, նոր կասեմ, թե ինչ են խուսափում։ Այսինքն տեսակների փոփոխությունները նաև նպաստեց իհարկե դրան թմրամիջոցների իրացման մեխանիզմների փոփոխությունը։ Համացանցով պայմանավորված եւ համացանցային որոշակի ծրագրերի դժվար, այսպես ասած, վերահսկելի լինելով պայմանավորված առաջվա, այսպես ասած, մեխանիզմները չեն գործում թմրամիջոցների իրացման, երբ որ անհատի էր վաճառում կամ իրացնում կամ հյուրասիրում, հիմա հիմնականում գերազանցապես թմրամիջոցները տարածվում են համացանցի միջոցով, այսինքն բուն իրացնողը չի իդենտիֆիկացվում այն մարդու կողմից, ով ձեռք է բերում, այսինքն չի տեսնում, տանում են միտեղ դնում են, չէ, զագրաչիկներ են ասում դրանց։ Այս ամեն ինչը իհարկե նպաստել է տարածվածության աճին։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, որ խուսափում են դիմել բուժման, այս խնդիրը միշտ եղել է աշխարհի բոլոր երկրներում, նաև ԽՍՀՄ-ում, նաև հետխորհրդային բոլոր երկրներում, որտեղ ինքը խնդրեմը միշտ փորձել է, խնդրեմը քանի որ իր հետ որոշակի խարան ու խտրականություն է բերում, որոշակի կարծրատիպային մոտեցումներ կան, մարդիկ միշտ փորձել են թաքցնել թմրամիջոցների գործածման հանգամանքը, ինչ մնաց ալկոհոլին են թաքցնում, ինչ մնաց թմրամիջոցներն է, չէ, հաճախ չեն ընդունում օրինակ ալկոհոլային կախվածություն, մարդը եւ այլն։ Իհարկե վերջին տարիներին ահագին փոխվել է, դա պայմանավորված էր բազմաթիվ գործոններով, որ իրականում խարանը բավականին նվազել է։ Եթե օրինակ մենք 10-15 տարի առաջ տեսնեինք դիմելությունը շատ ավելի ցածր էր, այսինքն վստահությունը նարկոլոգիական բուժման նկատմամբ շատ ավելի ցածր էր, քան ներկայումս։ Այս առումով առաջընթաց իհարկե կա, բայց
Դե իհարկե մենք շարունակում ենք պնդել, որ իրականում բուժում պետք է, բայց շատերը այսպես ասած փորձում են թաքցնելով, խուսափելով եւ այլն, բայց դա իհարկե ճիշտ ճանապարհ չի։ Պարոն Նազիմյան, օրինակ եթե հետևենք, հա, այսպես խոսույթին տարբեր փորձագետներ ընդմիջավ հենց ազգային ժողովում այս հարցը բարձրացում, տարբեր ընդդիմադիր պատգամավորներ այդպես ակտիվորեն տվյալներով խոսում են, ներկայացնում, հա, փաստերով թե որքան է աճել, տարբեր փորձագետներ են այս խնդրի մասին խոսում, բժիշկներ, բայց եթե մենք հետևենք, հա, այս խոսույթից այն կողմ այս ամենը պայքարի մեխանիզմները չի անցնում եւ որպես այդպիսի լուրջ օրենսդրական նախաձեռնություն չի դառնում։ Ուզում եմ իմանալ այս ամենը, եթե հետևենք գործող իշխանությունների խոսույթին, հստակ դիրքորոշում, թե ինչ մեխանիզմ են պատկերացնում կամ քննադատություն, վերլուծություն, անգամ վարչապետի կողմից այս ահագնացող տեմպերի ֆոնին չի հնչում, թե իրենք տեսլականը որն է, ինչպես են պատրաստում կանխարգելել։ Ավելին, սրա զուգահեռ ընդամենը որոշ ժամանակ առաջ էր խոսում են օրինակ մարիխուանայի ազատականացման մասին, այսինքն լրիվ հակառակ ուղղություն է տանում։ Արդյոք այս ազատությունը, հենց այս ազատ խոսույթը նաև չնպաստեց այս աճին ու պատահական է արդյոք որ այսօր խուսափում են, հա, այս թեման բարձրաձայնել ու օրենսդրական նախաձեռնություն տալ։ Վերջից սկսեմ, եթե թույլ կտաք, մարիխուանայի լեգալիզացիայի հետ կապված, այո, խոսակցություններ եղել են, ոչ մեկ դա չի թաքցնում, բայց բարեբախտաբար եւ ի պատիվ մեր գործընկերների նաեւ իրավապահ համակարգից, նաեւ նախաքննություն արդարադատության համակարգից մենք կարողացել ենք ու նաեւ մեր այսպես ասած այդ գործընկերային փոխհամագործակցության արդյունքում մենք կարողանում ենք բոլորին ապացուցել, որ իրականում մարիխուանայի լեգալիզացումը մեր երկրի դեպքում ճիշտ չէ, մեղմ ասած, եւ կարող է բերել վատ հետևանքների, խիստ բացասական հետևանքների։ Սկսենք նրանից, որ երբ որ լեգալիզացիայից խոսք է գնում, իրականում աշխարհում մի քանի երկիր է լեգալիզացրել։ Այդ որ տենց անընդհատ ասում են լեգալիզացիա, չթվեն երկրները, բայց մի քանի երկիր են Կանադա, Ուրուգվայ, եվրոպական 3-4 երկիր են, կարող է մի քիչ շատ։ Այսինքն, եթե հաշվի առնենք, որ ՄԱԿ անդամ երկրները 200-ից ավել են, չէ՞, եթե չեմ սխալվում, ասենք այդ մի 5-6 երկիր ինչ որ բան չի փոխում, էլի։ Նաև ԱՄՆ-ի նահանգներ որոշակի, բայց ֆեդերալ առումով դա, այսինքն ԱՄՆ կառավարությունը բուն ինքը չի ընդունում, այսինքն չի լեգալիզացնում։ Ամեն մի նահանգ իր օրենսդրություն ունի։ Մարիխուանայի լեգալիզացումը իհարկե թե առողջապահական համակարգի, թե իրավապահ համակարգի կարծիքով չի կարելի լեգալիզացնել մարիխուանան, դրա մասին, այսպես ասած, կարելի է համարել թեման փակված։ Ինչ վերաբերվում է օրենսդրական կարգավորումներին 2023-24 թվականին, ու գերազանցապես 24 թվականին ներքին գործերի նախարարության կողմից ու իրանց նախաձեռնությամբ շատ լավ ռազմավարություն սկսեց մշակվել։ Ռազմավարությունը հաստատվեց, եթե չեմ սխալվում, 2025 թվականի հունիսին։ Ռազմավարության առողջապահական հատվածը մենք ենք գրել, կոնկրետ մասնավորապես նաև ես։ Ինքը ռազմավարությունը նախքան հաստատվելը հավանության արժանացավ ՄԱԿ-ի համապատասխան ստորաբաժանման խոսքը թմրամիջոցների եւ հանցավորության դեմ պայքարի գրասենյակի մասին է, իրանց այսպես ասած դրական գնահատականին։ Ռազմավարությունը բավականին լավ դրույթներ է պարունակում, որը վերաբերվում է բոլոր գերատեսչություններին, նաև որոշակի հասարակական կազմակերպություններ, ամեն մեկի համար իր անելիքը գրած է 25-ից 27 թվականների ընթացքում։ Եթե իրավապահ մարմինների հետ կապված դուք եթե հետևեք, եթե տեղեկացված եք, վերջին իրանց հայտնաբերումները ու բացահայտումները բավականին մեծացել է թմրամիջոցների, թե քանակների, թե դեպքերի, այսինքն մեծ քանակներով, կիլոներով, չէ, տեսած կլինի։ Բայց սրան զուգահեռ ահագնացող են այդ տեմպերը, պարոն Նազիմյան։ Բացահայտումների մի կողմ, բայց տեսնում եք արդեն դպրոցներ են մտել։ Դպրոցներ մտնելը ես էսա դրան էլ կանձադան, իմ ասա ավարտեմ ռազմավարության հետ կապված հատվածը, ու իրականում եթե իրավապահ համակարգը տեսնում ես, որ ինքը աշխատում է իրականում, մնացածների հետ կապված ես վստահ չեմ, չգիտեմ, ես վստահ չեմ, հիմա 25 թիվը ավարտվեց, ես չգիտեմ մնացած գերատեսչությունները ինչ են արել։ Նույն ներքին գործերի նախարարության ազգային անվտանգության, այսինքն իրավապահների դեպքում, նույն ՊԵԿ-ի մաքսանենգության դեպքում տեսանելի է։ Բռնում են այդ մարդիկ, հայտնաբերում են, բացահայտում են, չէ՞, մենք տեսնում ենք ամեն օր իրանց լրատվականներով, իրանց մամուլով եւ այլն։ Բայց ներողություն, բայց շատ հաճախ խոսակցություններ են նաեւ գնում, որ անգամ այդպես բարձրաստիճան պաշտոնյաներ են շատ հաճախ փոխկապակցված լինում, ու չի էլ հերքվում այս տարբերությունը։ Այդ շրջանառության հետ կապված, Հայաստան նոր գործելու հետ կապված։ Ես այդ կարծիքին չեմ իրականում, որովհետեւ
նախ դրա հետ կապված ապացույց չկա։ Չէր հերքվում։ Այդ խոսակցությունները միշտ էլ եղել են, նախկինում էլ են եղել, հիմա էլ կան։ Գիտեք, ոնց թմրամիջոց անցկացնելը սահմանով, դե ես իրականում իրավապահ չեմ, ոչ էլ օպերատիվ աշխատող եմ, որ հիմա բացատրեմ ամեն ինչ, նու այնպես չի էլի, որ անհնար է իրականում։ Ու ի պատիվ մեր իրավապահները, երբ որ այդքան էլ բռնում են, իրականում այդ կիլոներով երբ որ բռնում են, այդ կիլոները պատկերացրեք, չէ 10 կիլո, 15 կիլո, չգիտեմ, մեթամֆետամին են հայտնվել, 15 կիլոգրամ մեթամֆետամին պատկերացրեք հայտնվել, ասենք սկսել իրացվել քիչ-քիչ քանակներով, պատկերացնում եք, քանի մարդու կկործաներ։ Ռազմավարության հետ կապված այսքանը ռազմավարությունը շատ լավն է, ուղղակի մնում է այդ ռազմավարության դրույթները իրականացվեն, ինքը չմնա տենց ուղղակի սեղանի վրա դրած թուղթ, դեկորատիվ, որը հերթական, այսպես ասած, լավ փաստաթուղթներ, բայց իր կետերը չիրականացվեցին։ Դպրոցների հետ կապված ասեմ, իհարկե դեռահասների շրջանում սա տարածվել ու դա շատ վատ է, հատկապես երբ որ մենք տեսնում ենք, որ իգական սերի ներկայացուցիչներն նաև ներգրավում, թե թմրամիջոցների իրացման հետ կապված հանցագործությունների մեջ է, վերջերս ներքին գործերի նախարարությունը խոսեց, որ 16 թե 17 տարեկան աղջիկներ են որպես իրացնող հայտնաբերվել, բացահայտվել, թե որպես գործածողներ, հա մենք տեսել ենք իրականում, ես ինքս առիթ եղել եմ տեսնեմ, ցավոք սրտի, որ դիմել են մեզ կախվածությունների կենտրոն դեռահաս աղջիկներ, մի քանի դեպք եղել է, բայց դպրոցներում որ վաճառվի թմրամիջոցներ, ես դրա մասին չեմ լսել, որտեղ երբ որ ասում են դպրոցներ է մտնում թմրամիջոցներ, Այ բայց ինչ եղանակով է մտնում։ Ոնց է նաև որ մտնի։ Ես դեռևս մի հատ դեպք չեմ հիշում, որ ասեն դպրոցներում թմրամիջոցներ է իրացվում ու դա իրականությանը համապատասխանի։ Այն որ դեռահասներին հասանելա դպրոցներից դուրս, ոչ թե դպրոցների ներսում, որտեղ օրինակ վերջին դեպքն էլ Արարատի մարզի գյուղերից մեկում, որ խոսեցին, որ թմրամիջոց են հյուրասիրել, չէ, ավելի ցածր դասարանցին, հետո, եթե չեմ սխալվում, ժխտվեց այդ դեպքը, որ իրական դա թմրամիջոց է եղել։ Բայց չի զղջում։ Ես չեմ կարող վստահել, բայց դեռ փուլում է քննությունը։ Դե չեմ կարող ասեմ, հիմա կտեսնենք, ինչևէ, բայց որ տենց դպրոցներում ասում են, չէ, մի քիչ ուրիշ ձև է դա հնչում են, երբ որ ասում են դպրոցներում իրացվում է, մտածում են դպրոցներում տենց դրած կներեք, էլի վաճառում են թմրամիջոցներ, բայց իրական դա իրականությունը չի անպրսում։ Այդ դպրոցից դուրս դա այլ է։ Բայց նաև մենք պետք է խոսանք նրանից, թե ինչի է դեռահասներին հասանելի դարձել։ Այ դրանում էլ է դպրոցը մեղավոր իհարկե։ Առաջին հերթին տվյալ դեռահասի ընտանիքն է մեղավոր, երկրորդ հերթին դպրոցը, որ բավարար թմրամիջոցների եւ այլ վնասակար նյութերի մասին, վնասների ու վտանգների մասին բավարար գիտելիք չի տալիս այդ երեխային, որ ինքը վաղը միսօր թմրամիջոց չգործածի։ Այս առումով իհարկե դպրոցում մեր Դա հանրակրթությունը արդեն գալիս է հենց ավելի խորը արմատներով, այսինքն պետք է ողջ դասապրոցեսի մեջ ներգրավի այդ ծրագիրը կրթության։ Բնականաբար, դա արդեն գիտեք ոնց դա ոչ կարա բժիշկ իրականացնի, մեկ-մեկ sense ասում են ներքին գործերի նախարարության աշխատողները եկան երեխեք հետ խոսացին։ Ներքին գործերի նախարարության աշխատողը լավ է որ գնում է դպրոցները զգուշացնում է, նու թող բժիշկներ գնան, բայց դա պետք է իրականում իրականացնի հանրակրթության մասնագետը, մարդը որ հմտություններ ունի դեռահասի հետ արդյունավետ առնչվելու, արդյունավետ գիտելիք փոխանցելու, այսպես ասած։ Դե իհարկե դա մեր այսպես ասած թերությունն է, որտեղ ես գիտեմ որ նույն արևմտյան երկրներում դա շատ լավ իրականացվում է, այսինքն այդ առողջ ապրելակերպը, առողջ կենսակերպ ձևավորել ու դրա մեջ նաև վնասակար նյութերից զերծ կենսակերպը եւ այլն։ Իսկ թվում է պատասխանեցի ես հարցին։ Պարոն Նազինյան, այս թմրաշրջանառությունից բացի մյուս այսպես ոչ պակաս վտանգավոր, որը եւս լուրջ խնդիր է հանդիսանում ազգային անվտանգային կարելի է ասել, դա խաղամոլության, այսպես ասած, տարածումն է, սա եւս հա կախվածությունների բուժման այս կոնտեքստում է դիտարկվում ու լուրջ խնդիր է։ Սրա հետ կապված եւս տարբեր տվյալներ են հնչում, թեև տարբեր փուլերում ինչ որ օրենսդրական նախաձեռնություններ լինում են, բայց կամ դրանք չեն ընդունվում, մնում են թղթի վրա, կամ էլ ոչ պատշաճ են, հա, կիրառվում, որպես այդպեսին վերահսկողություն կարելի ասել այս առումով չկա։ Որոշակի վերահսկողական մեխանիզմներ ներդրվեցին այդ վճարման ձևերի մեջ, չէ, ինչ որ հարկեր վերջերս ստանալացան։ Դե ես իրականում գովազդներ արգելվեցին, եթե չեմ սխալվում 22 թե 23 թվականներին։ Ես հիշում եմ, որ նույնիսկ ցանկացած լրատվական կայք երբ որ մտնում էր կամ ինչ որ ֆիլմեր դիտելու կայքեր, անընդհատ այնց հնարավոր չէր լինում այդ լուրը կարդալ, անընդհատ ինչ որ այդ բուկմեկերական կազմակերպությունների գովազդներն էին։ Գունագեղ, այնց ինչ որ գեղեցիկ, կանչող, չէ։
Բայց դրանք բավարար չեն իհարկե։ Տենում ենք, որ բավարար չեն, դա շրջանառությունից է հենց երևում, այսինքն այդ բուկմեկերական գրասենյակների շրջանառություններից, դե դա աղետ է իրականում, ու ես կարծում եմ, որ պետությունը պետքա իրական ավելի լուրջ պայքարի դրա դեմ։ Ինչ մեխանիզմներ կան։ Դե ես չգիտեմ, ես հիմա երբ որ ասում ես փակեք այդ ընկերությունները կամ այդ on-line կազինոները, ասում են դե կմտնեն արտասահմանյան կխաղան։ Այլ երկրի ինչ որ։ Այդ բուկմեկերական ընկերությունների հետո ես քանի որ ինքս այդ ինտերնետային բաների մասնագետ չեմ, ես կարամ խաղերից խոսամ ընդհանրապես, որ իրանք իհարկե խաղերի նկատմամբ պաթոլոգիկ հակումը դա հիվանդության միջազգային դասակարգչով համարվում է հիվանդություն, որը ունի համապատասխան ծածկագիր, հիվանդության միջազգային դասակարգչի իր դեպքում նախատեսվում է բուժում, նաև հոգեբանի աջակցություն եւ այլն։ Բայց թե այդ ոնց, այսինքն ես կարծում եմ, որ պետք է արգելվեն։ Պարոն Նազիմյան, այդ բուկմեկերական ընկերությունների փակման մասին եք խոսում պայքարի, բայց այս հարցը անգամ իշխանության ներսում է գզվրտոցի պատճառ շատ։ Ես դրա մասին տեղեկացված չեմ իրականում, ինչ որ տենց ասեկոսներ լսում եմ, բայց ես այն կարծիքին եմ, որ որպես ես երկրի քաղաքացի, ես ինքս տեսել եմ։ Ես նույնիսկ տեսել եմ 65 տարեկան տատիկ, որ on-line կազինո էր խաղում։ 65 տարեկան տատիկ։ Ու տենց մի 5 միլիոն դրամ ինքը արդեն այսպես ասած պարտվել էր։ Տեսել եմ, այո, 65 տարեկան տատիկ խաղացող, ես նույնիսկ նստել եմ դեպքեր, երբ որ ընտանիքներով են խաղում, այսինքն մարդիկ երեկվան տանը նստած, ասենք, հայր, մայր, երեխա նստած այդ on-line կազինոներով փորձում են գումար վաստակել, որը իհարկե վերջում տանում է էլի աղետի։ Ես այն կարծիքին եմ, որ պետքա դրանք վերացվեն։ Այսինքն դրանք հնարավոր չլինի ինչ որ մեխանիզմներ պետքա կիրառել, իսկ ես կարծում եմ այսօր վստահաբար դրա հնարավորությունները կլինեն, չէ, ուրիշ երկրներում ոնց արգելված, հիմա ոնց են արգելում ուրիշ երկրներում։ Այդ արգելքներն ասում են դե կբերի, այսպես ասած, շակերտներով ասած պատպոլնի կազինոների ի հայտ գալուն։ Դե դրա դեմ էլ մեր իհարկե իրավապահները կարան պայքարեն, էլի։ Չգիտեմ, ամեն դեպքում ինքը աղետ է ու այդ շրջանառությունները գնալով աճելը ցույց է տալիս, որ ուղղակի դրա հետևանքով ընտանիքներ են կործանվում ու դա ոչ պակաս աղետ է, քան թմրամիջոցները, ասեմ ձեզ։ Այսքան հավասար էսպես։ Դե նույն ժարի դրա։ Իհարկե նախ երկուսն էլ հիվանդություններ են, երկրորդը գիտեք ոնց, եթե թմրամիջոցների պարագայում նայեք, հետո մի բան էլ ասեմ, տարբերությունը իրականում են, մենք իրական կախվածությունների կենտրոնների դիում էին խաղերի հետ կապված խնդրանացող մարդիկ, բայց խաղերի հետ կապված խնդրանացող մարդիկ շատ ուշ են դիմում։ Խնդիրը նրանում է, որ եթե թմրամիջոցների կամ քիմիական կախվածության դեպքում մարդու ֆիզիկական առողջությունը սկսում է տուժել, ու դա իրան ստիպում է ավելի Այն դեպքում հետևանքները ավելի։ Այո, իհարկե բացասական հետևանքներ առաջան ֆիզիկական առողջության հետ կապված, ինքը դիմում է, այս դեպքում դիմելը շատ դժվար է։ Խաղերի դեպքում քիմիական ոչ քիմիական կախվածության դեպքում ավելի դժվար է դիմելը, քան քիմիական կախվածության դեպքում, քանի որ ֆիզիկական առողջությունը սկսում է կորցնել ու դա շատ հաճախ մարդուն ստիպում արդեն դիմել։ Պարոն Նազիմյան, եւ այսպես ես ուզում եմ փոքր հետ գնանք ու ձեր պաշտոնավարման այդ ընթացքից էլ, հա, խոսենք, որը ոչ այդպես տարաձայնություններով լի կարծես եղավ, մեծ աղմուկ բարձրացավ։ Դուք հենց Արսեն Թորոսյանի պաշտոնավարման ընթացքում նշանակվեցիք ձեր պաշտոնին, այնուհետև հեռացվեցիք պաշտոնից, երկրորդ անգամ փորձեցիք մրցույթի մասնակցել, արդեն եթե չեմ սխալվում, Անահիտ Ավանեսյանի օրոք, բայց էլի այսպես կիսատ մնա չստացվեց, ինչ եղավ, ինչ կատարվեց, ինչ ոշուններ եղան, խնդիրներ եղան Անահիտ Ավանեսյանի 19 թվականին հոկտեմբերի 8-ին ես նշանակվել եմ նախ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, հետո 20 թվականի մայիսին մրցույթով նշանակվել եմ կենտրոնի տնօրեն պարոն Թորոսյանի կողմից, պայմանագիրը 5 տարով է եղել։ 5 տարին դրանից հետո պայմանագրի ավարտի կապված, այսինքն ինչ չեն հեռացրել։ Պայմանագիրը ավարտվել է, պայմանագիրը հնարավորություն կար կոնկրետ կառավարության որոշմամբ երկարացնելու, չեն երկարացրել, դե չեն ուզեցել իմ հետ աշխատել, նորմալ է։ Ձեզ համարել են Արսեն Թորոսյանի մարդը, այսպես ասած։ Չեմ կարծում, այլ խնդիրներ էին, որոնք սկսեցին ֆինանսավորման հետ կապված խնդիրներից եւ այլն դեռևս 22-23 թվականից ու դրա վերջնարդյունքը դա պետք է լիներ, ակնհայտ էր։ Մրցույթին չմասնակցելու հետ կապված ճիշտն ասած դա սեպտեմբերին էր մրցույթը, ես նենց չէր որ պատրաստ չէի ու ավելին ասեմ, եթե ես մի անգամ մրցույթ անցել էի, չէ, քսել դեռևս 20 Քննության փուլին, թե ճիշտ եմ հիշում, չմասնակցեցի։ Հա, չեմ գնացել ուղղակի մրցույթի, որովհետև հասկացա, որ այդ մրցույթին գիտեք ոնց ես հիմա չեմ ուզում sense մանրամասնել, բայց ես հասկացա, որ անիմաստ է այդ մրցույթին մասնակցելը,
որտեղ ես չեմ կարծում, որ այնտեղ հիմա ես չմանրամասնեմ, ուղղակի դիտորդներին չէին թողում, եթե չեմ սխալվում, մտնեին ներս, թե կառավարության որոշ պայմաններ Բայց էր այդ ժամանակ խոսվում բուժաշխատողների շրջանում, որ նոր նախարարը, երբ որ նոր է նշանակվա, Անահիտ Ավանեսյանը փորձում էր այսպես միանգամից ազատվել Արսեն Թորոսյանի կադրերից։ Չէ, դե ես Տիկին Ավանեսյանը տահագին երկար աշխատել եմ։ Տիկին Ավանեսյանը նախարար նշանակվել էր, եթե չեմ սխալվում, 21 թվականի հունվարին, ես Տիկին Ավանեսյանը 4 տարի ավել աշխատել եմ։ Այսինքն ես ավելի շատ Տիկին Ավանեսյանի հետ եմ աշխատել, քան պարոն Թորոսյանի, փաստացիորեն տենց է դուրս գալիս։ Չէ, իմ դեպքում դա չի եղել, իմ դեպքում ասացի, դա կենտրոնի ֆինանսավորման հետ կապված խնդիրներն էին, իսկ ես կարծում եմ ցանկացած հիմնարկի գործադիր մարմնի ղեկավար, ցանկացած պետական կազմակերպության գործադիր մարմնի ղեկավար, դե մարդիկ տարբեր են։ Մարդկա ձայն չի հանում, երբ որ օրինակ իր կենտրոնի ֆինանսավորումը նվազեցնում են։ Մարդկա այսպես ասած, ասում դե լավ, դե թողես տարեր քիչ լինի, ասենք, բայց դու եթե կենտրոնի մասին անհանգստանում ես, ոչ մենակ քո, ոչ միայն քո, այլև կենտրոնի հետագա ճակատագրի, կենտրոնի զարգացման, ու ամենակարևորը կենտրոնի աշխատակիցների, չէ, ասենք, այդքան աշխատողներ կան, քույրեր։ Կենտրոնին, ձեր այդ ժամանակ ղեկավարած կենտրոնին առողջապահության նախարարությունը ոչ բավարար ֆինանսական միջոցներ էր, կրճատումներ էին։ Սկզբից ստուգումներ, այսպես ասած, ու իրանք մոնիտորինգ են ասում դրան, պետական առողջապահական գործակալության կողմից իրականացվեցին, որի արդյունքում իրականությունը չհամապատասխանող եզրակացություններ գրվեցին իբր կենտրոնում տենց աստղաբաշխական թվերի խախտումների հետ կապված, որ այդ կապված մենք չհամաձայնվեցինք, ես որպես կենտրոնի ղեկավար, դա հետո նվազեցվեց, հետո էլի նվազեցվեց, այդպես մի 3-4 անգամ ես դրա մասին շատ մանրամասն խոսել եմ, արդեն 23 թվականի կենտրոնի ֆինանսավորումը, այդ երբ որ ես չհամաձայնվեցի, դրանից հետո շատ կտրուկ իջեցվեց, նվազեցվեց, ու տենց այդ արդեն այսպես ասած այդ կոնֆլիկտը գոյություն ուներ մեր եւ առողջապահության նախարարության միջեւ, ես էլի կրկնում եմ, ես որպես ու ցանկացած ինքնասիրություն եւ ինքնահարգանք ունեցող պետական կառույցի ղեկավար կամ կառույցի ղեկավար, նույնիսկ մասնավոր կառույցի ղեկավար, եթե չպետք է իր աշխատողների մասին մտածի, իր ենթականների, իր աշխատողներ սխալ եմ ասում, իր ենթակա հիմնարկի բարգավաճման մասին, որը մեծապես պայմանավորված է ֆինանսավորմամբ, չէ, հատկապես այն տիպի հիվանդանոցներ, ոնց որ օրինակ կախվածությունների կենտրոննա, չգիտեմ, հոգեբուժական հաստատություններ եւ այլն։ Դե, ասենք ճիշտ չի դա, էլի, ես օրինակ դա ճիշտ չեմ համարում։ Դու պետք է պայքարես քո կենտրոնի զարգացման համար, քո ղեկավարած, քեզ վստահված կենտրոնի զարգացման համար, ու այն մարդկանց համար, որոնց դու օրինակ քո որոշմամբ ընդունել ես աշխատանքի, որոնք այսպես ասած այդ կենտրոնում աշխատելով իրանց ընտանիքներն են, ընտանիքների կարիքներն են հոգում եւ այլն։ Բայց դուք այսպես ասած պայքարեցիք, թե ընդհանրապես որոշեցիք չմասնակցել քննության չներկայանալ։ Ես որոշեցի չմասնակցել, որտեղ ես հասկացա, որ ես Բայց դա պայքարել չէ։ Չէ, ես հասկացա, որ անիմաստ է այդտեղ գնալը։ Պարոն Նազարյան, եւ արդեն վերջում Հիմա իհարկե ասեմ, հիմա բարեբախտաբար կենտրոնում տնօրեն անշանակվել վերջերս, որը ասեմ, ստեղծված իրավիճակում լավագույն այսպես ասած ընտրությունն է, ու ես վստահ եմ, որ պարոն Շավերձյանի մոտ կհաջողվի իրականում շարունակել են բարեփոխումների ծրագրերը, որ մենք այս իմ ղեկավարման ժամանակ արել ենք, ու այդ իմաստով ելի եմ կրկնում, ես կարծում կախվածության կենտրոնի բախտը բերել է։ Պարոն Նազարյան, եւ վերջում այսպեսի հարց եմ տալ, քանի որ այս տեղեկությունը մամուլում տարբեր փուլերում շրջանառվել է, այսպեսի խոսակցություններ շատ են, որ այդ փուլում տարբեր բուժհաստատությունների, տարբեր կենտրոններից հեռացված, այսպես ասած, տնօրենները որոշել են որոշակի առումով այսպես քաղաքական հայտ ներկայացնել եւ այսպես ասած իրենց ինչու ոչ նաև ստեղծել պրոքսի ուժ, այսպես ասած կարելի է ասել։ Նման քննարկում բուժաշխատողների, տնօրենների շրջանում եղել է, նկատի ունեմ հեռացված արդեն։ Հա, չէ, ես երբեք տենց ինչ-որ քննարկման չեմ մասնակցել, ես կարծում չի եղել։ Քննարկում որևէ, քանի որ մամուլը այդպես մի բան շատ է շրջանառվում։ Չէ, ես ամեն դեպքից նկատում եք պետական հաստատությունների տնօրեններ, դե շատ չեն իրականում հեռացվածները։ Այդ этаպում կոնկրետ իմ նշած ժամանակ 4 կամ 5 տնօրեն են ազատվել, մի մասը իրանց դիմումի համաձայն, մի մասը չէ։ Չէ, ես չեմ մասնակցել, ես կարծում գիտեք ոնց առողջապահական համակարգ այդ բոլոր գնացած տնօրենները իրանք մասնագիտությամբ բժիշկներ են, առողջապահության կազմակերպիչներ, կարծում եմ, որ մեր համար այսպես ասած քաղաքականությունը կարևոր չի, էլի, հասկանում եք, երբ որ դու առողջապահության մեջ ես, դու չէ, դու քո քաղաքական նախընտրություններն ես, հարցը չի, բայց ասենք
Ես այն կարծիքին եմ, որ ամեն մեկը պետք է իր գործով զբաղվի, ես օրինակ այն կարծիքին եմ, որ ինձանից շատ ված քաղաքական գործիչ դուրս կգա։ Թեև ես պատմություն եւ, չգիտեմ, շատ լավ գիտեմ պատմություններ, ինչ որ իմաստով քաղաքագիտություններ, շատ եմ սիրել միշտ, շատ կարդացել եմ, բայց կարդալով հանդերձ եւ ուսումնասիրելով հանդերձ ես այն կարծիքին եմ, որ ես շատ ված քաղաքական գործիչ կլինեմ։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հարգելի աստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Կախվածությունների բուժման ազգային կենտրոնի նախկին ղեկավար Սուրեն Նազինյանի հետ։ Շնորհակալ եմ մեր եթերին հետևելու համար, կհանդիպենք։